Վեմ ռադիոկայանի եթերում մեր կինոն հաղորդաշարն է։ Ողջույն, հարգելի ընկերներ, Վեմ ռադիոկայանը սկսում է մեր կինոն հաղորդաշարը։ Կինոն անվանում են 20-րդ դարի արվեստ, և դա արդարացի բնութագրում է, նա մեր հարյուրամյակի ծնունդն է, չնայած ճշմարիտ է նաև այն, որ նրա արմատները դեռևս սնունդ են առնում 19-րդ դարի վերջին տասնամյակից։ Իսկ ավելի ստույգ, առաջին ֆիլմը աշխարհում ցուցադրվել է 1895 թվականին։ Այն ցուցադրվեց Փարիզի Grand Café-ում Լուի և Օգյուստ Լյումեր եղբայրների կողմից։ Նրանք իրենց հորինած սարքով ցուցադրելու էին նոր արվեստի անդրանիկ ֆիլմը։ Եղբայրներից Լուի Լյումերը օգտագործել էր 20 գիտնականների տարբեր հայտնագործություններ, որպեսզի կարողանար ստանալ շարժվող լուսանկար։ Լյումեր եղբայրների նկարանած անդրանիկ ֆիլմը, բանվորի դուրս գալը Լյումերի ֆաբրիկայից վերնագրով, առաջին անգամ ցուցադրվեց անվճար 1895 թվականի մարտի 22-ին։ Սակայն աշխարհը զարմացրեց 1895-ի դեկտեմբերի 28-ին նույն Grand Café-ում կազմակերպված վարձույթով սեանսը։ Այստեղ կար ընդամենը 3 սյուժե։ Գնացքի ժամանումը կայարան, Լյումերի ֆաբրիկայից դուրս եկող բանվորները, թրջված ջրվորը, որը նախորդներից տարբեր էր իր ժանրային առանձնահատկությամբ։ Սա արդեն կարելի էր դասել ոչ թե փաստագրական, այլ խաղարկային, գրեթե գեղարվեստական ժապավենների շարքը։ Կինոյի ճանապարհն արդեն բաց էր, և ոչ ոք չէր կարող կանխել նրա հաղթարշավը։ Grand Café-ում ցուցադրվող սեանսների քանակը շուտով հասավ օրական 20-ի, և Լյումեր եղբայրները ամեն օր ստանում էին մինչև 2500 ֆրանկ եկամուտ։ Կինոն բորբոքեց գործարար մարդկանց երևակայությունը, նոր արվեստը լուսավորիչ ու գեղագիտական դաստիարակության անպարփակ հնարավորություններ էր պարունակում իր մեջ և դառնալու էր մարդկության հավերժ ուղեկիցը։ Դարասկզբին կինոյի նորելուկ մանուկը արդեն համարձակ քայլեր էր կատարում աշխարհի շատ երկրներում։ Կինոն Հայաստանում խորհրդային կարգերի ծնունդ է։ Կինոյի ուշացած մուտքը Հայաստան աշխարհ ունի արդարացուցիչ պատճառներ։ Առաջինը այն է, որ մեր երկիրը երկար ժամանակ զրկված է եղել պետականությունից։ Մինչդեռ կինոն արվեստի այն տեսակն է, որ պետական հովանավորության կարիք ունի։ Նյութական հսկայական միջոցներ պետք է ներդրվեն կինոստուդիա ստեղծելու և ֆիլմեր նկարահանելու համար։ Մեր մտավորականների ճնշող մեծամասնությունը, նրանք ովքեր ֆիլմեր կարող էին ստեղծել, սփռված էին նաև աշխարհով մեկ։ Մշակույթի մի քանի հայ գործիչներ դրա սկզբի առաջին տասնամյակում կինոյին առնչվելու գործնական քայլեր կատարեցին։ Այդ իմաստով ուշագրավ է դերասանուհի Սաթենիկ Ադամյանի նամակը դերասան և գրող Միքայել Մամվելյանին։ Նամակից պարզվում է, որ հայ մտավորականները մտադրվել են ստեղծել ազգային առաջին կինոնկարը, և նրա գրական հիմքը Սաթենիկ Ադամյանի առաջարկությամբ լինելու էր Մամվելյանի «Հեքիաթ» պիեսը։ Սա էլ թերևս պետք է համարել մեր հայկական անդրանիկ կինոսցենարը, որին ցավոք վիճակված չէր ֆիլմ դառնալ։ Սաթենիկ Ադամյանի նամակում դժվար չէր նկատել կինոբեմադրիչի մտածողությունը և նվիրվածությունը հայ կինեմատոգրաֆի հիմնադրման գաղափարին։ Արշուն, որի անունը նամակում հիշատակում է դերասանուհին, ժամանակի ճանաչված արտիստներից մեկն էր, Արշավիր Շախաթունին։ Նա հայ բեմի առաջին վարպետներից էր, ով 1912-1913 թվականներից սկսած անընդմեջ նկարահանվում էր ռուսական ֆիլմերում։ Լինելով Մոսկվայի գեղարվեստական թատրոնի ստաժյոր, նա արժանանում է ռուս ճանաչված կինոպրոդյուսեր Խանժոնկովի ուշադրությանը։ Շախաթունին
Կովկասի նվաճումը ֆիլմում խաղում էր գլխավոր հերոսի Շամիլի դերը։ Եվ անշուշտ նրա տպավորիչ խաղին պետք է վերագրել այն իրողությունը, որ կինոնկարը հաջողություն է ունենում։ Ահա այս նույն տարիներին կինոյում իրենց առաջին քայլերն էին կատարում հայթատրոնի ճանաչված դերասանուհիներ Ժասմենը և Եկատերինա Դուրյան Արմենյանը։ Քչերին է հայտնի, որ 1915 թվականին նկարահանվել է թուրքական Հայաստանի ողբերգությունը ժապավենը, որը ցավոք մինչև օրս չի հայտնաբերված, սակայն ֆիլմի բովանդակությունը մոտավոր գծերով մեզ հայտնի է, այն պատմում է հայկական տարագիրմի ընտանիքի ողբերգության և Անդրանիկ զորավարի գերմարտկային ջանքերի մասին, Թուրքիի յաթաղանից փրկելու անմեղ ու անզեն մարդկանց։ Հայաստանի Հանրապետության պետական արխիվում կան փաստագրական ժապավենի որոշ պատարիքներ, որոնք ներկայացնում են մեծ եղերնի սարսափելի մի քանի դրվագներ։ Կան նաև կադրեր, որոնք ներկայացնում են Երևանը 1920-ական թվականներին։ Այսօր այսքան հարգելի ընկերներ, կհանդիպենք հաջորդ հաղորդաշարին։Վեմ ռադիոկայանի եթերում մեր կինոն հաղորդաշարներ, կազմեց և կարդաց Սարգիս Նաջարյանը, հնչյունային ռեժիսոր և երաժշտական ձևավորող Մհեր Պետրոսյանը։